Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, այս նիստը հրավիրվել էր մի նպատակով՝ ստանալ պարզաբանումներ այն հարցերի մասին, որոնք արդեն մի քանի օր է քայքայում են մեր հանրությանը, չեն թողնում քնել ու մարդիկ ուզում են լսել պատասխաններ։ Բայց վարչապետը եկավ ոչասուշունչ մի ելույթ ունեցավ այստեղից ու Այդ ամեն ինչ հետո ուզում ես ասել մի բան, պան վարչապետ, չեմ հավատում, որովհետև չտրվեցին հստակ պատասխաններ, երկու օր է մի հարց է շրջանառվում, արդյոք քննարկվում է Տավուշի գյուղերի փոխանակումը հանձնում ինչպես ուզում եք կանոնը դրեք, դե դեմարկացիա կլինի կորոշենք, մարդիկ հասկանում եք իմ քայլական հարգերի պատգամավորներ, որ հիմա այդեղ ծամածառություն եք անում, Դուք հասկանում եք, հանրությունը չի հավատում ես կիսատ պռատ տեքստերին։ Եվ 40 օր դուք խաբեցիք հանրությանը, թե հաղթում ենք, այն ամեն ինչ, ինչ Փաշինյանը ասես, չեմ անելու, չեմ ստորագրելու փաստաթուղթ, չի լինելու կապիտուլյացիա, այդ ամեն ինչ եղավ։ Ու հիմա երբ որ այստեղ ասվում է չի լինելու ու չի ասվում հստակ բաներ, մարդկանց մոտ շարունակում է այդ կասկածը մնալ։ Եվ մարդիկ այսօր այո, այս ելույթից, այս պարզաբանումներից չբավարարվեցին։ Մարդկանց մոտ մնացին հարցեր, ու այդ հարցերը շարունակելու են քայքայել մեր հանրությունը։ Եվ դուք, սիրելի իշխանություն և միշիկը, իրար արժանի եք, լրիվ, ամեն ինչ կառուցում եք մի բանի վրա, ստի, մարդկային վախերի, մանիպուլյացիաների, ու վախենում եք պարզ խոսել սեփական ժողովրդի հետ։ Այո, այս ամենի մասին կարելի էր խոսել պարզ, կարելի էր խոսել հստակ, կարելի էր թույլ չտալ, որ մանիպուլյացիաները սպրտվեն ամենուր։ Կարելի էր ուղղակի հստակ ասել, ինչ պրոցեսների մեջ ենք մենք հիմա։ Հստակ հարցեր էին հնչում, հա՞։ Արցախի հետակա ճակատագրի վրա արդյոք այս ամեն ինչ ազդելու է, թե ոչ։ Էլի հղում արվեցին ինչ-որ անցալին, անցալում ստորագրված եսի մինչերին։ Ասում եք Ադրբեջանի տարածքից են այս փաստաթղթերը սպրտվել հայկական իրականություն։ Հիմա սա մեր պետության աշխատանքային, մեր ԱԳՆ-ի աշխատանքային փաստաթուղթներ, որ ասում էիք, թե Ադրբեջանի աշխատանքային փաստաթուղթներ։ Հարգելի քաղաքացիներ, Հենց այս անիշխանության ու քաոսի համար ենք մենք ուզում շուտափույթ ընտրություններ, և ես հուսով եմ մենք դեռ կհասցնենք Հայաստանի Հանրապետության այն տարածքով, որ ունենք, գնալ արտահերթ ընտրությունների։ Ու ես հուսով եմ, որ գոնե անվտանգության խորհրդի քարտուղարը կկարողանա որոշակի պարզաբանումներ տալ բոլոր հարցերին, որոնք այս դահլիճում հնչեցին, ու որոնց պատասխաններին սպասում է մեր հանրությունը։ Դուք հանրությանն եք հաշվետու, դուք հանրությանը պիտի պատասխան տաք, ու ձեր հնչեցրած ամեն մի տեքստ, ամեն մի բառ կարևոր է, իսկ դուք եստեղ ելույթներ եք ունենում, որ ավելի մեծ հարցեր է ծնում, դե մի անկլավը կփոխենք մի անկլավի հետ, անկլավներ, անկլավ, պատրաստվում ենք փոխել, թե չենք պատրաստվում, այդ հարցին պիտի պատասխանեիք, բայց հնչեցին տեքստեր, որոնք ավելի մեծ հարցեր ծնեցին, քան որևէ պատասխան տվեցին, ու հիմա մեր հանրությունը չգիտի ինչ անի։ Ու դուք ձեր գործունեությամբ եք նաև կասկածի տակ դնում են ապագան, որը պիտի լինի այս երկրում, թե պիտի չլինի։ Որովհետև սուտը հնչում, սուտը հերքվում է, սուտը հաստատվում է, սուտը ուրիշ ձև է հնչում։ Ու դա ձեր կողմից էլ է արվում։ Ու հետո բողոքում եք, որ մարդիկ կասկածում են ապագայի հանդեպ։ Դե բա կկասկածեն, բա ինչ կանեն։ Որովհետև հավատը գլոբալ ամեն ինչի, պետության, պետականության, պետական ինստիտուտների հանդեպ սպանում եք, հենց ստերով։ Հենց ես կասկածի որդը գցելով ամենուր եք։ Քանի այստեղ վարչապետը ելույթ էր ունենում, Սյունիքի մարզպետը հայտարարում է, որ ևս 30 ադրբեջանցի Սև լճի սահմանում հատել է սահմանը։ Հիմա սա էլ ենք հերքում, հետո հաստատում, թե ինչ ենք անում։ Չի կարելի ժողովուրդ, երկիր եք կործանում, այդ խելքներ գլուխներ հավաքեք։